Արցախի վինգչունի և թայչիի ֆեդերացիայում առաջնորդվում են ոչ թե քանակ, այլ որակ սկզբունքով։ Այստեղ աշխատում են յուրաքանչյուր սանի հետ առանձին, ակնկալելով, որ մարզիկները նախ և առաջ կլինեն հավասարակշռված մարտիկ և հետո միայն մարտիկներ։ Դրա համար ֆեդերացիայի հիմնադիր մարզիչը յուրաքանչյուր հնարքից առաջ բացատրում է հետևանքը, հետո անցնում գործնականին, միշտ չէ, որ հնարքները պետք է օգտագործել կյանքում։ Կան շատ մարտարվեստներ, որոնց մեջ շատ կարևոր է ֆիզիկական ուժը, շատ կարևոր է քաշային կարգը, իսկ վինչունը ֆիզիկական տվյալներն ու ասենք քաշային կարգը ընդհանրապես էական չի, քանի որ վինչունի տեխնիկա այնպես է մշակված, որ փոքր մարդը, թույլ մարդը կարողանա ավելի իրենց ավելի ուժեղ, ավելի մեծահասակ մարդուն մարտի մեջ հաղթել։ Թարգմանաբար վինգչունը չիներեն նշանակում է հիասքանչ գարուն։ Գարունը պայծառը, եթե փոքրամարմին մարդիկ կարող են ինքնապաշտպանվել։ Այստեղ ֆիզիկական կարողությունները երկրորդ պլանում են։ Վինգչունի հիմքում փոքր տարածության մեջ պայքարելու սկզբունքներն են՝ սահունությունն ու արագ կողմնորոշվելու ջիղը։ Պաշտոնապես Արցախի վինգչունի և թայչիի ֆեդերացիան 1 տարեկան է։ Իրականում մարտարվեստով Արցախում զբաղվում են մի քանի տարի։ Միգուցե իմ բախտը բերեց, այսպես ասած, որովհետև դա հսկայական ազդեցություն է ունեցավ եւ ֆիզիկականի վրա եւ հավասարակշռվածության վրա։ Հույսով եմ, որ այդ նույն փորձը մենք ինչ-որ չափով կարողանանք փոխանցենք նաեւ մեր ավելի երիտասարդ տարեկի մարզիկներին։ Վինգչունը մարտարվեստ է եւ ոչ այն առումով տարբերվում է ավանդական ուշու մարզաձևից։ Չնայած դարերի պատմությանը վինգչունը չուներ կանոններ, ըստ որի մարտարվեստով զբաղվողները կարող էին մրցել։ Վերջին տարիներին վինգչունի սիրահարները կունֆուի առաջնության շրջանակներում, բայց ոչ այն տարբերությամբ հանդիպել են մրցակցում։ Թբիլիսիից մեր մարզիկները վերադարձել են 1 արծաթե եւ 1 բրոնզե մեդալով։ Հիմա նախապատրաստվում ենք ապրիլին Հայաստանում կայանալիք ուշուի Հայաստանի Հանրապետության առաջնությանը, որի ժամանակ կազմակերպվի նաև վինչունի առաջնություն, այնուհետև մրցանակային տեղեգրավածները սեպտեմբերին կմասնակցեն Եվրոպայի գավաթի առաջնությանը, որը տեղի կունենա ելի նույնպես Հայաստանի Հանրապետությունը։ Ֆեդերացիայի կազմում նաև թայչիի խումբն է։ Թայչիով հիմնականում զբաղվում են շնչառական խնդիրներ ունեցողները։ Թարգմանաբար այն նշանակում է ներքին էներգիայի աշխատանք։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օդ